կարող որ պետք է նախ ինչ ու պատճառ խոսքը գնում է իմաստության մասին իմաստյուն առանց առաքինության եւ ոգեգինության չի լինում ուրեմն պետք է անպայման սրբության հասկացողությունը մտներ այսինքն տաճար սա սրբավայր է մեզ համար սրբավայր եւ ճիշտ ենք այ իմաստություն եւ իմաստությունը տարբերվում է իրարից հենց այդ ոգեգինության եւ առաքինության շնորհիվ ես ցանկանում եմ ասել որ մենք պայմանավորվել ենք այս ուրեմն տաճարի շրջանակներում առաջիկայում հոգեբանական հետազոտություններ կատարել հայտնի է որ ազգային հոգեբանության ուսումնասիրության բնագավառում զորում գրեթե ոչինչ արված չէ եկ կարողանանք հասնել բարձր աստիճանի ինքնագիտակցության որպեսզի կարողանանք կանխատեսել և մեր ժողովուրդների և հարևան ժողովուրդների կայլերը և այն փոխհարաբերությունները որ կարող են հաստատվել մեր և նրանց միջև սա կարծում եմ որ ոչ միայն իմաստական նշանակություն կունենա այլ նաև քաղաքական մենք կարող ենք գուցե ժամանակին օգտակար տեղեկություններ տալ մեր հանրապետության ղեկավարության եկեք նախոսենք երկու խոսքով թե ինչու են կուսակցությունները ծնվում ունեն նրանք որևէ տրամադրություն չեն ծնվելու օրինաչափություն եթե կուսակցություններ կամ միությունները ծնվում են նախսակուսակցություն չի իհարկե ուրեմն իրականությունը նրանց թելադրում է մենք այսպես տարբեր երկուսակցություններով սփյուռքում ապրում ենք 70 տարի ևեր Ես մոտ նորից սկսվել, երկու տարի է վեր, երբ որ թողնվեց ազատություն, ծնվեցին կուսակցություններ, շատ են ծնվում, իրականությունը կնդրի որը։ Հարցը երևի պետք է լիներ այսպես, տանեինք այս ուղղությամբ, չենք բաժանում, թե մեզ միանալ է պետք, դա հասկանալի է։ Հենց այս պատճառով մենք հավաքվել ենք, որ մտածենք ինչպես կարելի միացնել, ոչ թե արհեստականորեն, այլ գտնել այնպես մի բան, որ կարողանա ամբողջացնել այս ժողովուրդը։ Ալեքսանդր Վարպետյան, Ֆրանսիայի ճարտարապետ, գրող, բեմադրիչ, արևելագետ, Էյություն տաճարի ժամանակավոր ատենապետ։ Գյուների, այսպես ասած, ուսումնասիրումը շատ հուշ կարևոր նշանակություն ունի, որտեղ նույն ազգային հոգեբանությունը, նույն ազգային վարույթակերպը, նույն այսպես ասած մեր ազգային այդ ազնվությունը, որը մեզ այսօր դրել է այդ վիճակի մեջ, և մենք չենք ուսումնասիրել ազգային հատկանիշները մեր հարևան ժողովուրդների, դրանք բոլորը ժառանգական հատկանիշներ են, որոնք պիտի ուսումնասիրվեն։ Նունե Քոչար, մարդաբան ժառանգաբան, կենսաբանական գիտությունների թեկնածու, Հայաստանի գիտությունների ակադեմիայի հնագիտության և ազգագրության ինստիտուտի գիտական քարտուղար, տաճարի հիմնադիր միաբան։ Բոլոր ժողովուրդները քիչ թե շատ ինքնուրույն պատմություն պատմական ճակատագիր ունեցող բնավորության խմբավորումներ են։ Դա ժառանգական իմաստով նշանակում է, որ այն գեները, որոնք ճակատագրի բերումով կուտակվել են տվյալ ժողովրդի կամ կենսաբանական լեզվով ասած պոպուլյացիայի սահմաններում, սերունդների շղթայով վերարտադրվում են որպես ինքնուրույն գենային համալիրներ, այսինքն դա կազմում է ժողովրդի գենոֆոնդը։ Եվ ինչպես երեխան, ասենք, ժառանգում է իր ծնողի ժառանգական հատկանիշները, այնպես էլ ամեն մի ժողովուրդ հանդիսանելով որպես ներկասերունդ ժառանգում է իր նախնիների բոլոր տեսակի պատմական և կենսաբանական հատկանիշները, և իր հերթին այն փոխանցում է հաջորդ սերունդներին, այսինքն ամեն մի ժամանակակից սերունդ հանդիսանում է պատմական և կենսաբանական ժամանակի միավոր կարծեստը։ Ես կուզեի երկու բառով անդրադառնալ առաջին հարցին, որ դրվեց բոլորիս, կամ որը քննարկման դրվեց ընդհանուր առմամբ, այն է թե ինչու ենք հավաքվում և մեր ուզածը ինչ է, այս հարցի շուրջ ևս երկու մտմտուկ կուզեի ավելացնել։ Առասարակ իրականության մեջ այսօրվա Հայաստանի նկատելի է մի մոլեգին այսպես նյութական ուժի հարձակումը բոլոր կողմերից, այնպես է ստացվել, որ կարծես մեր աչքերը բացվեցին և ահա մեզ ցույց են տրվել նյութական արժեքներ կուտակել և նյութ շատացնել, և սրա հեռանկարը այսօր ահավասիկ պարզ երևում է, ու եթե սրան չհակադրվի կամ սրա հետ գոնե զուգահեռ չհամրապնա հոգևորը ընդհանուր առմամբ, ապա մենք պիտի տեսնենք, թե ինչպես մեր գլխին այսօր արդեն գոյություն ունեցող իրականության մեջ, որ կա, պիտի դեր կանգնեն կիսագրագետ մարդիկ, որոնք պիտի փորձեն իրենց ճարպկությամբ առաջին շարքերում կանգնելով հրահանգներ տալ և ճշտել մեր անելիքները այն պարագային, երբ իրենք պիտի պարտավոր լինեին ճշտելու այն, թե իրենք ինչ պիտի անեին։ Կարճ ասած, այս գործարարությունը
vor mătnăm e naiv, mușaguții asparez, vor de aha, mic test nimic, capere avela numen, șupumnere șata numen. Ev, ies test nimic, mai spătam ca vor, șarjumă, vor impet că haga drvi. Părădez, ne-a luat un lucru, duc, ev, e un tacare inci arabe, e un nerimece. Ես շատ համակրում եմ այդ կազմակերպությանը, որը նոր աստեղծ է, և միգուցե ինչ-որ չափով էլ իմ լոման միգուցե կար նրա սկսվելու մեջ, ես շատ ուրախ եմ, որ այդպիսի բան սկսվել է, և ամենքերպ իմ կողմից պատրաստ եմ աջակցել, մասնակցել, ես գտնում եմ, որ դա շատ կարևոր է, ինչու, որովհետև մենք պետք է առաջի հերթին մեր հին գիտության ամբողջ մշակույթի պատմությունը կարողանանք լավ իմանալ։ Գրի մեջ, եթե կան տարբեր կուսակցություններ եւ գուցե բազմամատվելը դա կայուն, նման միջավայր չավայր, մենք կանենք դա ուրիշ է կանի, դառնում է անհրաժեշտ։ Որտեղ որ տարբեր հայացքների, քաղաքական հայացքների դեր մարդիկ կարողանային հավաքվել եւ խորտակցել որոշակի հարցերի շուրջ։ Նաև քաղաքական Անշուշտ դա այդպեսի ազգը ուզի զարգացած ազնվականություն հզոր է հատկապես պայմաններում մտավոր ազնվականություն, այսինքն մտավոր էլիտա պետք է ստեղծի, մտավոր արվեստի բնագավառում մի քանի բաներ հարցեր տա կոնկրետ հասկանի ու քեն անդամաբեր վաստաճարում քարտացի երևի չարժի թիվը ասել, միայն ասենք որ շատ են, մենք երևի փոքրինչ դանդաղեցնենք անդամագրությունը, մինչև որ կազմակերպենք, բայց գալիս են խում խմբերով։ Դանդաղացնեն չի նշանակում ընդհանրապես վերացնել անդամագրությունը, ուրեմն ինչպես պիտի անեն, ինչպես են անդամագրվելու։ Ուրեմն եթե թույլ տաք ես այն մասին ասեմ, մենք ունենալու ենք անդամության տարբեր տեսակներ։ Եվ որպեսզի թոնիրը ձևական չերևա, թոնրի լավ աշկերը։ Վերջում տանտերը մշեց Իվանիկ Շատոյանը իր քաշած օղին բերեց ու բաժակ բարձրացրեց։ Սա նշանակում էր, որ մեր գիտական զրույցն ավարտվել է։ Ձեր բոլորիդ գործին հաջողություն եմ ցանկանում։ Որտեղ ենք, առողջ ենք, հաջող ենք, ձեր գործ միշտ ուրախ, երջանիկ, լավ է դա։ Աշխարհն էլ խաղաղ է։ Բոլորիդ դալելի մոջ աղում, ծերվետն էլ իմ ոջ աղում, խերովլի։